ձեզ։ Ողջունում եմ Մարկ Հովանեսյանի 3 հայկական ծառ Three Armenian Trees նախաձեռնությունը, որը իսկապես կառուցողական է։ Մարտահրավերը ընդունեցի եւ տնկում եմ ի հիշատակ հայոց ցեղասպանության զոհերին 3 հայկական ծառ։ Ելնելով նախաձեռնության կանոններից մարտահրավեր եմ նետում 3 անձի, որոնք պետք է տնկեն 3 ծառ 3 օրվա ընթացքում եւ նետեն մարտահրավեր եւս 3 հոգու։ Առաջին մարտահրավերը նետում եմ Հայաստանում Ամերիկյան Միացյալ Նահանգների դեսպան Ռիչարդ Միլզին։ Երկրորդ մարտահրավերը նետում եմ Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպան Ջոնաթան Էյվսին։ Երրորդ մարտահրավերը նետում եմ Հայաստանի Հանրապետությունում Գերմանիայի դեսպան Ռայներ Մորելին։ Եվ ինչպես նաև կոչ եմ անում Ռուսաստանի դեսպան Իվան Վալինկինին եւս միանալ այս նախաձեռնությանը։ Հիշեցնեմ, որ այս նախաձեռնության նպատակն է, որպեսզի հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի նախաշեմին ողջ աշխարհում տնկվի 1.5 միլիոն ծառ, որպես խորհրդանիշ, որ մեզ փորձել են կոտորել, մեզ փորձել են ոչնչացնել, բայց դա չի հաջողվել, որ մենք հաղթանակած ժողովուրդ ենք, մենք հաղթել ենք հայրենական մեծ պատերազմում, մենք հաղթել ենք Արցախի պատերազմում, մենք կանք, կլինենք եւ կրկին կհաղթենք։ Եվ որևէ մեկին չի հաջողվի ոչնչացնել ոչ մեր ազգը, ոչ մեր կրոնը, ոչ էլ մեր հայ ազգի ինքնությունը։